Fidel Castro-ն եւ Նիկոլ Փաշինյանը։ Ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Հայաստանում 1918 թվականին բոլորդ էլ դիտեցիք, բոլորդ էլ տեսաք Փաշինյանի այդ ջախջախիչ հեղափոխությունը, ինչպես ջախջախեց Նարիմանովյան այդ բանդան։ Այո, Փաշինյանը Հայաստանում Տիգրան Մեծից հետո սկսած առաջին հեղափոխականն է, որը ջախջախեց, ոչնչացրեց հին կարգերը և ստեղծեց նոր կարգեր, ինչպես նաև Կուբայի հեղափոխության հայր Ֆիդել Կաստրոն կատարեց այդ ամենը Կուբայում։ Մենք փաստերից հեռանալ չենք կարող, բայց քանի որ մեզ տրվել է հարց համեմատել Ֆիդել Կաստրոին Նիկոլ Փաշինյանի հետ, ապա կատարում ենք ձեր ցանկությունը, ձեր խնդրանքը և ներկայացնում այն փաստերը, որ իրականում ինչպես այս երկու հզոր ազնավորությունները կարողացան այդպիսի երկրներում, Կուբան գտնվում էր Ամերիկայի տիրապետության տակ, Ամերիկայի համար հանդիսանում էր հասարակած տուն աղքատության մեջ, և ամերիկացիների այդ հզոր հարձակումների, փողերի և այլն դիմաց Ֆիդել Կաստրոն 20 հոգով կարողացավ մեկ գիշերվա մեջ ջարդախից հարված հասցնել Կուբայի միլիոնատերերին, նրանց դուրս հրավիրելով երկրից, այսինքն նրանք փախուստի դիմեցին, և 20 հոգով 26 թվականի ծնունդ Ֆիդել Կաստրոն, որը 47 թվականից 1947 թվականից գտնվում էր հեղափոխական և այլ պայքարների մեջ, մարքսիստի մեծ գաղափարախոսությունները կարդացած, կարողացավ 20 հոգով կատարել հեղափոխություն և հանդիսացավ Կուբայի 17-րդ նախագահը, ջախջախիչ, հարված հասցնելով Ամերիկայի Միացյալ Նահանգներին, ինչպես նաև Կուբայի հարուստներին։ 20 հոգով այդ հզոր երկրում կարողացավ Ֆիդել Կաստրոն կատարել այդ մեծ հեղափոխությունը։ Դա ուղղակի տաղանների տաղանդ է, որ կարողացավ այդպես կատարել։ Ինչպես մենք նախորդ ֆիլմերում նշել ենք, Հայաստանում լինելով 21,000-ից ավելի ոստիկաններ, մինչև 30,000 գաղտնի և ոչ գաղտնի ԱԱՑ-ի և այլն և այլն այլ կառույցների ոստիկանական և հսկիչ անձնավորություններ, Նիկոլ Փաշինյանը 9 հոգով, ահա նայեք, Ֆիդել Կաստրոն 20 հոգով, իսկ Նիկոլ Փաշինյանը 9 հոգով պլյուս Չալոն, որի նկարը այդպես էլ չգտանք տեղադրելու, կարողացավ կատարել այդ մեծ հեղափոխությունը, Գյումրից քայլելով ոտքով, ճանապարհին հանդիպելով Շանը, վերցնելով իրենց հետ, որը հեղափոխության խորհրդանիշն էր հանդիսանում, ջախջախեց Նարիմանովյան բանդան և դարձավ Հայաստանի 4-րդ ղեկավարը, ոչնչացնելով Հայաստանում հին կարգերը, ստեղծելով հեղափոխական թավշյա այսօրվա այն ամենը, ինչ որ ժողովուրդը այսօր ուրախությամբ և ցնծությամբ ընդունում է հայաստանցիների փրկիչ Նիկոլ Փաշինյանին։ Այո, կոմանդանտ են և Նիկոլ Փաշինյանը ունեն բացարձակ նմանություններ իրենց կատարածի համար։ Եվ եթե մենք տեսնում ենք նրանց երկուսի խումբը, այս արի և ինքնազով մարդիկները, ինչպես նաև տիկին Աննան, որը ունենալով 4 անչափահաս երեխա, Հայաստանի համար կյանքը չխնայելով դուրս եկավ մարտի, և որ իր ամուսինը նույնիսկ Նարիմանովյան բանդան բռնեց, գիշերը ազատության հրապարակում անցկացրեց այն մարշը, որի ընթացքում Նարիմանովները վախենալով Աննայի այդ հզոր հեղափոխական քայլերից բաց թողեցին Նիկոլ Փաշինյանին, և Նարիմանովը արտասանեց. Նիկոլը ճիշտ էր, ես սխալ։ Այս ամենը դուք տեսել եք ֆիլմեր, Վիկիպեդիա և այլն
կարդացել եք Ֆիդել Կաստրոյի մասին, այստեղ մենք ձեզ խաբել չենք կարող, ես չեմ կարող ձեզ խաբել, բայց եթե ցանկանամ կարող եմ 10 անգամ նույն հարցում խաբել, այդպես էլ չեք հասկանա, գիտեք ինչու չեք դուք հասկանում, քանի որ դուք չեք մտածում, մտածելը ամենամեծ հզոր ուժն է մարդու համար, եթե մարդը չի կարողանում մտածել և ամեն մի ֆիլմում մեր գրած ամեն մի հարց պետք է ունենա միայն մի պատասխան, այդ ամենը նա չի գտնում, ապա մարդը վերանում է մարդ կոչվելուց, իսկ եթե չես գտնում, քեզ ներկայացնում են, իսկ դու ֆակտերի վրա ես հիմնվում, որը քեզ հրամցրել են, դու տեսնում ես, ապա քո մարդ կոչվելու ապագան արդեն խարխլված է։ Այժմ ասենք իրականությանը, Կուբա և Հայտ, Անգլիայի հրամանով, իրականում ինչ է տեղի ունեցել, Ֆիդել Կաստրոին ամերիկացիները արդեն պատրաստել էին նրա համար, քանի որ Ստալինի ժամանակ Բերիան, որը ուներ հայկական ծագում որոշ չափով, որը փայլուն կերպով կատարում էր Սովետական Միությունում գիտության, տեխնիկայի, ռազմագիտության առաջընթացը և խոշորագույն քայլերով գնում առաջ, նույնիսկ 53-ից 57 թվականների ընթացքում Սովետական Միությունը կարող էր ամբողջ աշխարհը գրավել ամեն օր, հանձնել նորից հաջորդ օրը գրավել, ինչ էր հարկավոր ամերիկացիներին, ամերիկացիներին հարկավոր էր մի տարածություն, որը գտնվում է Ամերիկա ԱՄՆ-ից ոչ հեռու, կատարել այն, ինչը կատարեցին, այժմ բացատրեմ այս ամենը, որպեսզի ձեզ հասկանալի լինի, ՍՍՄ-ի զենքերի, հատկապես սուզանավերի ուսումնասիրություն, այսինքն, եթե մենք Սովետական Միությունը ցանկացած տեղ ուներ այդ ժամանակների ամենահզոր սուզանավերը, ատոմային զենքի մասին եթե խոսենք, ամերիկացիք էլ ունեին, և այն ռակետային համակարգը, որով կարող էին նրանք խոցել Ամերիկային, Անգլիային ցանկացած կետից, դրանք պետք էր ուսումնասիրել և հակակշիռը ունենալ, դրա համար նրանք կուբացի այս երեխային վերցնելով իրանց կողության տակ առաջարկեցին, որ իբր 20 հոգով նա կկատարի հեղափոխություն, բայց այդ ամենը կատարեց Ամերիկայի հատուկ ծառայությունները, և այդպիսով նրանք ինչ կարողացան անել, Կուբայի հեղափոխության ժամանակ իբր ամերիկացիք ճնշում էին գործադրում սոցիալիստական Կուբայի վրա, և այդ ժամանակ Սովետական Միությունը Խրուշչովի օգնությամբ պետք է այդ ամենը հարթեր, սովետական սուզանավերը մոտեցել էին Կուբային, ատոմային զենքերը և այլ գաղտնի զենքեր տեղադրվում էր Կուբային հակառակ դեպքում իբր Ամերիկային ոչնչացնելու համար, Միկոյանի, Անաստաս Միկոյանի կինը մահացել էր, իսկ ինքը այդ համաշխարային ճգնաժամի պատճառով գտնվում էր Կուբայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում հաշտության պայմանագիր կնքելու, և այդպիսով այդ ամենը ավարտվեց, այսինքն Սովետական Միությունը իր սոց ընկեր Կուբային, այդ նոր ձրիակերներին վերցրեց իր ուսերի վրա, և միևնույն ժամանակ սովետական զենքերը, ամերիկյան լրտեսները Կուբայում կարողանում էին արդեն կարդալ, ուսումնասիրել և հակակշիռը ստեղծել, ահա այն ամենը, ինչի պատճառով տեղի ունեցավ իբր Կուբայում հեղափոխություն, բայց ոչ մի հեղափոխություն էլ տեղի չունեցավ, ՍՍՄ-ի ատոմային զենքերի
բազաներ ստեղծվեցին Կուբայում, քանի որ այնտեղ շատ տաք էր, այլ պայմաններ էր հարկավոր, որպեսզի սառեցվեր այդ ամենը տեղում չպայթելու համար, հենց դա էր նաև պատճառը, որ այդ ռակետների ուսումնարարությունը ամերիկացիք շատ լավ կատարեցին, և այդ ռակետներն էին հիմնականում պատճառը, որ ամերիկացիք կարողացան ստեղծել լուսնագնացները շեշտում եմ, և Սովետական Միությունում մի քանի ռոբոտներ լուսին ուղարկելուց հետո չկարողացան մարդ ուղարկել, քանի որ երկու անգամ էլ պայթեց այդ արբանյակները, ամերիկացիք առաջինը կատարեցին դա։ Ինչպես նշվել է նախորդ ֆիլմերում, Խրուշչովը հանդիսանում էր, ինչպես նաև Ստալինը, ոչ Բերիան, նաև Սովետական Միության բոլոր ղեկավարները, մինչ օրս Պուտինը, անգլիական լրտեսներ, ոչ միայն Անգլիայից ղեկավարվելով, այլ երկրորդ, երրորդ ձեռքից ղեկավարվելով լրտեսներ, նույնիսկ Նիկոլայ Ցարը, որը հանդիսանում էր Անգլիայի այժմյան թագուհու ամուսնու սերտ բարեկամը, ազգականը, նրան ընտանյոք հանդերձ անգլիացիք մորթեցին, որպիսի աշխարհում միապետություններ շատ քիչ մնան։ Ինչ կատարվեց նաև, մեկ հարվածով կատարեցին ամերիկյան հետախոզությունը մի քանի գործողություններ։ Սովետական Միության զենքերի սուզանավերի հիմնականում ուսումնասիրություն, ՍՍՄ-ի ուսերին դրեցին Կուբան, ՍՍՄ-ի ատոմային զենքերի բազաները Կուբայում, այդ երեքի մասին գիտեք, Կուբայի հարուստների կապիտալի տեղափոխում ԱՄՆ-ը, արտաքին աշխարհից Կուբայի մեկուսացում, և այստեղ շատ կարևոր է նաև, Կուբան միայն շաքար եղել էր Սովետական Միությանը մատակարարում, բայց այից մինչև զետ Սովետական Միությունը պահում էր Կուբային իր ուսերի վրա։ Այն ամենը, որը իրականում ոչ մի հեղափոխություն էլ տեղի չի ունեցել, տեղի է ունեցել կեղծիք, այդ կեղծիքը դուք ընդունում եք իբրև հեղափոխություն, իբրև այդ ձևով Կուբայում տեղի ունեցել հեղափոխություն, քանի որ դուք տեսել եք դա, դուք կարդում եք դա, դուք այդ իրականությունը գիտեք, բայց դա չէ իրականությունը։ Դուք տեսնում եք, երբ որ դուք գնում եք թատրոն, դուք կամ օպերա կամ բալետ, դուք տեսնում եք միայն բեմի վրա գտնվողներին, դուք չեք տեսնում կուլիսների հետևում գտնվողներին, դուք կարդում եք, օրինակի համար այս գրվածը, Կուբա հայկ Անգլիայի հրամանով, բայց դուք չեք կարողանում հասկանալ այստեղի գրվածի տառատակերը, տողատակերը, թե այդտեղ ինչ է թաքնված, ինչի համար է այդ ծրագիրը իրականացվում։ Այժմ վերադառնանք հզոր Հայաստանի փրկիչ Նիկոլ Փաշինյանին։ Հայքում բլև կորոնավիրուսի իբր տարածում և սարսափ։ Հիմնականում դա է Նիկոլ Փաշինյանի ուսերի վրա դրված պարտականությունը, որը հլու հնազանդ ինքը կատարվում է։ Ինքը հենց անմիջապես Անգլիայի կողմից չի նշանակվել, նշանակվել է իր Սորոս և Լևոն Տեր-Պետրոսյան հայրերի միջոցով, շատ արագ ձևով և ստիպելով Սերժ Նարիմանովին և մնացած այլ սրիկաներին, որ խաղաղ ձևով իշխանությունը հանձնեն Նիկոլ Փաշինյանին։ Մարդկանց համարակալում վակցինը, այո, ԱՄՆ-ը Հայաստանի Հանրապետությունում ունի լաբորատորիաներ, այդ լաբորատորիաների ստեղծած փորձարկումը հայ ազգի վրա, իբր դա է վակցինան, բայց այդ լաբորատորիաներում ստեղծված այդ սարսափելի զենքերը պետք է փորձարկվեն Հայաստանի առողջապահության մինիստրի հրամանով, հատկապես հայ առաջինը պետք է ընդունեն իրենց վրա ոստիկանները, զինվորականները, որպեսզի նրանց խեղաթյուրեն հետագայում ամբողջ ազգը։
7-րդ պունկտը ամենասարսափելի հարցն է, որը դուք պետք է շատ լավ հասկանաք. Ինչու Ամերիկայի Միացյալ Նահանգները այս փոքրիկ երկրում ունի մի քանի լաբորատորիաներ, բիոլոգիական, բացի դա 1200-ի մոտ աշխատողներ ԱՄՆ-ի դեսպանատնում. Ահա այս 7-րդ հարցն է, որը շատ արագ ձևով պետք է հայ ազգը հասկանա և լինի զգոն, և կատարի իրոք հեղափոխություն կամ Նիկոլյան Բանդայի այդ համաշխարային խայտառակության, ոչ միայն հայ ազգի, այլ ամբողջ աշխարհի համար, քանի որ հայը հանդիսանում է աշխարհի բարձրագույն ազգը, ապա վերացնել այդ խայտառակությունը իր ամբողջ ազգային ժողովով Հայաստանի տարածությունից, այսինքն ոչ թե նրանց դուրս անել, այլ անմիջապես Նուբարաշենի աղբանություն վառել այդ գարշահոտը, որպեսզի գարշահոտությունը իր հետ վերանա։ Ինչ կկատարի նաև Նիկոլը, ձերբակալություններ և հարուստների աղքատացում։ Ինչպես նշվել է նախորդ ֆիլմերում, Դոդի Գագո, Լֆիգ և այլն, որոնք հանդիսանում են Լևոնի լվացքատունը, ինչ որ չափով նրանք 5-10% նաև փայ են ունեն այդտեղ իրենց, այդ մնացած գումարները խլելով Նիկոլը այդ իբր հարուստներից, նրանց լրիվ աղքատեսնում է և ամբողջ այս ժողովուրդը գտնվում է աղքատության սարսափելի իրավիճակում։ Ձերբակալությունները հիմնականում կատարվելու է զինվորական և խելացի հայ մարդկանց, որպեսի ազգը զրկվի իր գաղափարներից, զրկվի իր հերոսներից, իր գաղափարախոսությունից, և ինչպես 1915 թվականին ազգը գտնվի միայն կանաց փոքրերի և ծերերի վիճակում, որպեսի շատ հեշտ ձևով կատարվի հայ ազգի վերացումը, բայց այստեղ կան հարցեր, որը պետք է շատ լավ հասկանալ, 9-րդ հարցին անցնենք, Հայաստանի Հանրապետությունը Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան դարձրեցին անապատ, որը Նիկոլը այդ անապատը վեր է ածում գերեզմանատուն հայ ժողովրդի համար։ Եվ այստեղ ամենակարևոր հարցը Հայաստանի համար 7-րդ և 10-րդ կետերն են։ 10-րդ կետը ամենասարսափելի կետն է Հայաստանի ժողովրդի համար։ Նաև այն հարցը, թե ինչու մենք երկար ժամանակ մոտ 1 տարի լռել էինք Նիկոլին, համամիտ լինելով դրա համար ելույթ չենք ունենում հակա Նիկոլական, ոչ, դա չի պատճառը։ Պատճառը նաև, որ այս ժողովուրդը նույնիսկ եթե ցուցադրում ես, որ տունը պաժար է ընկել, իր տունը այրվում է, իրեն ոչխարի տեղ են դրել, նորից ասում է, բա ինչ ունես ասելու, այդպես էլ հայ ազգը չհասկացավ։ Այստեղ ավելի պարզ բացադրելու համար նույնիսկ որոշ հայեր հասկացել են, ինչու հայ աստվածները, արքաները, արքաներից արքաները, բայց հիմնականում, քանի որ հայ ազգը տեղյակ չէ այդ վերին երկու աստիճանի արքայից արքա և արքաների մասին, միայն աստվածների մասին, գաղտնեն պահել նույնիսկ հայ գրականությունը, հայ գրերը, հայ այն ամբողջ գիտությունը հայ ժողովրդից։ Այստեղ բացատրեմ, որպեսզի ավելի լավ հասկանալի լինի հայերի համար։ Այդ խելացի ազգում, աշխարհի ամենահզոր խելացի ազգում, հայերի մեջ, միայն հայերի մեջ են ծնվել բացարձակ խելացիներ, բայց միևնույն ժամանակ, ինչպես Գարեգին Նժդեն է նշել, նաև հայ տականքը անգերազանցելի է։ Բացի դա Հայաստանում այսօր ինչ է կատարվում, այսօր լսում եմ 3 գեներալների հարցազրույց և տարբեր հարցազրույցներ, որոնք ուարկվել էր ինձ, լսում եմ այդ ամենը, ինչ է այս ամենը նշանակում։ Հայաստանում իրականում կատարվում է ինչպես հարս ու կեսուրի կռիվ։ Իրական վտանգը, որտեղից է հասկանում, ոչ ոք այդպես էլ չհասկացավ, ոչ ոք այդպես էլ չշեշտեց, մի երկու տարի առաջ, մի երկու հաղորդում է եղել միայն, որ հասկացել են, որ Սորոս, բայց Սորոսնով է, ինչ է, որտեղից է գալիս և այլն, այդպես էլ այդ ամենը չի հասկացվել, թե իրականում հայերի
վտանգը որտեղից է գալիս, ով է դրա տերը եւ ով է այդ ամենին, ինչպես ռուսներն են ասում, որ ավելի պարզ լինի ձեզ, դաբրո տվողը, որ կատարվում է այդ ամենը, որ Էրդողանը տեր է կանգնում Ադրբեջանին, Ալիևը հայտարարում է, որ այսպես կանի Հայաստանին, այսինքն ունեն դաբրո տվող. Մենք այդ դաբրո տվողին, որը պետք է վերացնեինք վաղուց, չենք վերացրել, եւ այսօր կանգնած ենք հաջորդ ճգնաժամի առաջ, ինչպես 1915 թվականին. Եվ այսօր Հայաստանը ունի երկու տարբերակ, 13-րդ հարց, կամ Հայաստանի Հանրապետության անհետացում եւ հայը փոխարինի ջհուդին, որը սա ամենասարսափելին է, կամ Հայաստանի միացում կիսում ռսի, թուրքի եւ ադրբեջանցու միջեւ։ Ինչ է նշանակում 13-րդ պունկտի առաջին մասը։ Աշխարհը այսօր հասկացել է, որ ոչ թե ջհուդներն են աշխարհի տերը, այլ անգլիացիք, որպեսի դրանից շեղի, ինչպես մեկ ֆիլմում նշվել է, կարող է ուշադրություն չեք դարձրել, գերմանական պատմաբանը նույնպես, հետախույզը նույնպես նշում է այդ մասին, որ եգիպտական բոլոր ֆարաոնների մումիաները դրանք հայերի կամ հայկական ծագում ունեցող մարդկանց մումիաներ են, այսինքն եգիպտական բոլոր քրմերը, բոլոր ֆարաոնները եղել են հայեր։ Այստեղ գերմանացին ոչ թե օգնում է հայերին, այլ գերմանացին լինելով նույնպես անգլիական լրտես ստանալով ռանգ, խոսում է այդ մասին։ Ինչի մասին է խոսքը։ Իբր աստվածաշունչը գրել են ջհուդները եւ ջհուդները այսօր տիրում են աշխարհին, բայց աշխարհը հասկանում է, որ Ամերիկա, Անգլիա հենց այդ կապն է, Անգլիան հայրը, Ամերիկան մուրճը, երիտասարդ Կվալդը ավելի ճիշտ ասած, որը ինչպես ցանկանում են ամբողջ աշխարհին էլ թելադրում են իրենց կամքը, որպեսզի աշխարհը այդ ամենը չհասկանա, Հայաստանին կվերացնեն, հայերը այս օրերին կատարված Մոսկվա արտասահմանյան երկրներ, ինչ որ ադրբեջանցին մեր սահմանի վրա մի քանի բոմբ նետեց, ոչ թե դա Արցախ, Ադրբեջան կռիվն էր, հայերը բարձունքներ գրավեցին, ամբողջ աշխարհի հայերը դուրս եկան քոչարի պարելով, ադրբեջանական, թուրքական դեսպանատների դուրը, դա նաև որ հայերին կատարեցին մարդը համար։ Նախորդ ֆիլմերում նշվել է, որ հայը որքան հնարավոր է հատկապես արտասահմանում մնա զուսպ, ինչ կատարում է կատարում, չի երևա, բայց դուք արդեն կատարեցիք այն, ինչը ցանկալի է անգլիացիների համար։ Դրանով իբր սա փաստ վերցնելով, Հայաստանը կվերացնեն, բայց հայերը, ինչպես հրեաները, հետագայում նորից կվերցնեն Հայաստանի ինչ-որ մաս, եւ աշխարհի հայերը իբր կլինեն աշխարհի տերը, հայկական ազգանունով, օրինակ Պողոսյանին կտան, Պողոսյանի աննով բանկում կլինի մոտավորապես 100 միլիարդ դոլար, հայը կլինի աշխարհի ամենահարուստը, իբր հայերն են հսկում աշխարհին, ցանկանում են որտեղ կատարում են, անգլիացիք կկատարեն իրենց սրիկայությունները եւ աշխարհը արդեն զզվան կապրի ոչ թե հերյաներից, այլ հայերից։ Դրա համար երկրորդ տարբերակը Հայաստանի մասնատումը ռսի, թուրքի, ազերու միջև ավելի բարենպաստ է, քան առաջի տարբերակը։ Սա նաև հասկացել են գերմանացի, ռուս, նաև կորեական մի քանի ընկերություններ, որ Անգլիայի այս քայլերը հատկապես Հայաստանի նկատմամբ ուր են տանում, հայրին տանում են նույն ջհուդների ճակատագրին, նույն ջհուդների ճակատագրին։ Այն ամենը, որ դուք պետք է հասկանաք, թե ձեր Պերկիչը իրականում ով է, և Սորոսյան Լևոնական բանդան ինչու Նարիմանովին հանեցին եւ դրեցին այս սրիկայությունը պլյուս 104-106 հրեա լակոտներին, որոնք նույնիսկ բանակ չեն ծառայել այդ սումնատված պորնիկներին, որպեսի Հայաստանը դարձնեն իրականում ավերակ։ Այժմ բերենք մի քանի օրինակներ, այս ֆիլմը շատ արագ ձևով եմ ասում, որպեսի հասկանաք։ ՍՍՄ-ի ստեղծում, ինչու անգլիացիք ստեղծեցին ՍՍՄ-ը։ Շեշտվել է մի քանի ֆիլմերում, հակիր ձևով ասեմ, սա նրա համար էր,
որպեսի էժան ուժով, էժան աշխատուժով կատարվեր գիտատեխնիկական հետազոտություններ եւ որոնք տեղափոխվեր Անգլիա, Ամերիկա, որը իրականում տեղի ունեցավ հատկապես Ելցինի միջոցով եւ այստեղ հայերը, քանի որ աշխարհի խելացի ազգն են, այդ վերջին հողակտորը Հայաստան կոչված այսօրվա հայկական վերջին տարածությունը չոչնչացրեցին, միացեցին ԽՍՀՄ-ին, նույնիսկ բաժանելով Ջավախքը, Բաթումի, Նախիջևանը եւ Արցախը այդ մի երկու հանրապետությունների միջև Վրաստան, Ադրբեջան, որպեսզի հայ այսօր ունենա կռիվներ Սովետական Միության քայքայվելուց հետո։ Եթե մենք գիտնականների եւ ինժեներատեխնիկական աշխատողների, որոնք ՍՍՀ-ում մեծ գյուտեր են կատարել, քանակով դիտարկենք ըստ Հայաստանի բնակչության, հայերը մի քանի անգամ գերազանցում են բոլորի եւ միայն հայերից հետո 9-րդ տեղում արդեն սկսում են մյուս ազգերը ըստ մարդականակի։ Երկրորդ հայքը թուրքին, ազերուն, վրացուն նվեր ու մի փոքր մաս Հայաստանի Հանրապետությունում, որբիսի այսօր մենք ունենանք հարցեր բոլորի հետ։ Դա ոչ թե արեցին Լենին, Ստալին, այլ Լենին, Ստալին, Աթաթուրք եւ այլն անգլիական բոլոր այդ լրտեսները։ Այժմ ՍՍՀ-ի ժամանակ Ֆինլանդիան ՍՍՀ-ի կազմում էր եւ հեռացավ, ինչի համար։ Այս ամենը իրականությունը պետք է հասկանալ, ինչու է այս ամենը տեղի ունենում շատ շուտ։ Դրա համար, ինչպես նշվում է, կա մի ազգ, որը տիրում է աշխարհի, որը նույնիսկ 1000 տարվա ծրագիր է գրվում, դա Անգլիան է։ Ֆինլանդիան միացավ, որպեսզի անգլիական, շվեդական լրտեսները ներխուժեն Ռուսաստանի տարածություն, կատարեն իրենց, մի մասը մնա ԿԳԲ-ի պատվալներում, մյուս մասը հեռանան եւ այդպիսով Ֆինլանդիան ՍՍՀ-ից դուրս գա։ Բայց դուք փորձել եք հասկանալ Ստալինի ժամանակ Հայաստան, թեկուս Ուկրաինա, Ղազախստան փորձեին ՍՍՀ-ից դուրս գալ, բայց ինչի Ֆինլանդիային թույլատրվեց այդ ամենը։ Այս ամենը դուք պետք է հասկանաք, նայեք բաց աչքերով, ոչ թե միայն փաստերը, ինչ ձեզ ներկայացնում են։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Նորվեգիան Հիտլերի գերին էր, իսկ Շվեդիան ու Շվեյցարիան նեյտրալ ազատ տարածություններ, քանի որ եթե հանկարծ Հիտլերը չկատարեր անգլիական հրամանները, ապա Շվեդիայից Նորվեգիայում ոչնչացնում էին հիտլերականներին եւ հարցակում ոչնչացնում սովետական միության հետ, իբր օգնեցին սովետական միությանը, բայց Նորվեգիայում ինչը կատարվում էր Կուբայում սովետական միության զենքերի նկատմամբ, Նորվեգիայում կատարվում էր Հիտլերի զենքերի նկատմամբ։ Քանդում հիտլերյան Գերմանիայի զենքերը կոպիանում եւ այդպիսով ունենում այն, ինչը ուներ Հիտլերը, պլյուս այն, ինչը ունեին նաեւ իրենք անգլիացիք։ Բոլոր երկրներն են կատարում Անգլիայի հրահանգը, կորոնա վիրուս իբր եւ հլնազանդ ենթարկում այդ բլեֆին։ Եթե մենք դիտարկենք աշխարհի բոլոր երկրները, Ամերիկայի Միացյալ Նահանգներ կոչվող անգլիական այդ մուրճը, սովետական Ռուսաստանը, մեծ երկրներ Չինաստան եւ Հնդկաստան եւ այլն, Ֆիլիպիններ, որը ցանկանում է Եվրամիությունը, բոլորը հլու հնազանդ կատարում են այդ հրահանգը, եւ եթե բոլորը ուշադիր դիտեք, լինեք որևէ մի երկրում կամ օրինակ Եվրամիության մի քանի երկրներ դիտարկեք, նույնը Հայաստան, Ռուսաստան, կտեսնեք, որ հրահանգը եկել է նույն տեղից, նույն ձևով, բոլորը նույն ամեն ինչը կատարում են։ Այստեղ անգլիացիք արդեն չեն գնացել բացարձակ կազմակերպվածության, արդեն իրենց պետք չէ, քանի որ եթե 1900-ական մինչև 2000 թվականը ինչ որ ձևով վախենում էին որևէ մեկից, այժմ ոչ մեկից ոչնչով չեն վախենում, քանի որ ամբողջ աշխարհը փոքրագույն սարքավորումները, որով կարողանում է կառավարվել աշխարհը, այն ամենը, նաև մեծագույն սարքավորումները, բոլորը գտնվում է իրեն ձեռքում, եւ նրանք այդպիսով կարող են ցանկացած երկիր ոչնչացնել, ցանկացած մարդու հայրն անիծել, եթե որևէ հասկանան եւ դեմ կանգնեն դրան։ Օրինակի համար Ալեքսանդր Դյուման, ինչ կապ ունի այստեղ, որ ներկայացնում եմ, կամ ինչու էր այդքան հզոր գրող։
Եթե մենք դիտարկում ենք երեք հրացանակիրներ եւ այլն, սկսում ենք ծիծաղել դրա վրա, բայց այստեղ ծիծաղելի ոչինչ չկա։ Եթե դուք վերցնեք ֆրանսիական բոլոր թագավորներին, Լյուդովիկոսներին եւ այլն, Ֆիլիպիններին եւ այլն, Լյուդովիկոսի որևէ մեկի գերեզմանը կանդեք եւ տեսնեք, ապա կտեսնեք, որ նրանց տվել են հոգեմետ դեղեր, որպեսզի նրանք գտնվեն այդ խայտառակ իրավիճակում, ինչպես գտնվել է Եկատերինան ռուսական սուր սեքսի զգողության տակ, ինչպես մեր հիմարը նաև տրտատը նարկոտիկի տակ, որը Հայաստանը հանձնեց քրիստոնեությանը եւ այլն, ապա այստեղ նույն կապը կտեսնենք։ Իսկ դիման գրել է այս ամենը, որի պեր թագավորները հիմար են եւ պետք է կատարվել Ֆրանսիայում հեղափոխություն, ահա թե այս հիմարը դիման ինչու է հանդիսանում համաշխարհային գրողներից մեկը, բայց ոչ սրիկաներից մեկը։ Չեշնեին վերջի անգամ նաև սովետական միության քանդվելուց հետո խապեցին, ինչպես նաև հայերին խապեցին 15 թվականին անգլիացի կեպեր հեղափոխություն արեք ձեր թիկունքին կկանգնենք, հետո չհասցրեցինք։ Նույնը Չեշնեին, նույնը 88 թվականին հայերը իբր ուզում են Արցախն առանձնանա Զորի Բալայան այդ ջհուդի հիմնական կատարած խեղաթյուրումների ընթացքում, քանի որ մենք Ադրբեջանում ունեինք 300 000-ից ավելի հայեր Բաքվում, կարող էինք առանց կռվի Ադրբեջանը գրավել եւ այսօր Ադրբեջանը լիներ հայկական, քանի որ կապիտալիզմի ընթացքում հայերը ավելի արագ կարող էին հարստանալ Ադրբեջանում եւ ամեն ինչ վերցնել իրենց ձեռքը։ Նույնը Չեչնիային մորթեցին, ինչու են հայկական բոլոր այդ ցեղախմբերին ոչնչացնում, մորթում կամ դնում այդ իրավիճակի մեջ, քանի որ ինչպես նշվել է, վախենում են հայերից։ Հայոց մեծագույն նավաստի Զորի Բալայանը ամբողջ աշխարհով մեկ նավով սկսեց նավարկել, միևնույն ժամանակ այրում էր նաև Շուշին, ինչի համար չեք հարցրել որևէ մեկը։ Այժմ ամենակարևոր կետերից մեկին ու վերջացնենք սրանով ամեն ինչ, Նժդեհի և հայ մեծերի բոստանային սխալները։ Հիմա կասեք, ես ինչքան մեծացավ այս մարդը, որ Նժդեհին և հայ մեծերին կպավ։ Եթե մենք ունենք այգի, այգում մենք ցանել ենք վարդեր, կամ նույնիսկ ցանել ենք գազար, կամ ցանել ենք կարտոֆիլ, եթե այնտեղ մոլախոտեր են աճում, ապա մենք մեզ թե փոքր մոլախոտերը բոլորը ոչնչացնում ենք։ Քանի որ ադրբեջանցին թուրքը հանդիսանում են մոլախոտ, եթե Նժդեհի և նրանից առաջների ժամանակ և նույնիսկ մինչ օրս հայերը ոչնչացնեին ազերիների, հատկապես կանաց և երեխաներին, այսօր նրանք այդքան ծիլ չէին տը։ Եվ աշխարհը մեզ չէր մեղադրի։ Եթե աշխարհին պետք է մեզ, Անգլիային պետք է, որ աշխարհը մեզ մեղադրի, ապա կարող են առանց մեր կատարած սրիկոյության էլ որևէ բան գտնել և ասել, ինչպես խուլիգան լակոտները փողոցում կանգնած մի լավ երեխայի անցնելուց ասում են, ինչի նայեցիր, ասում են, չնայեցի, բա ինչի մեզ չնայեցիր, մեզ չբարևեցիր, ձեզ չեմ ճանաչում, բա չգիտես մենք ով ենք որ մենք, այս նույն կեղտոտ խաղն են կատարում անգլիացիք, դրա համար պետք է այդ բոստանային մոլախոտներին Նժդեհը և մյուս մեծերը ոչնչացնեին, արմակ տախիլ անեին փոքր ծիլերից։ Անգլիան ոչ մեկի բարեկամը չէ և չի կարող հանդիսանալ, ինչպես նշեցի ռուսական կայսրին, Ավստրիայի ռուսական ցարին, Ավստրիայի կայսրին և բոլորին նրանք ոչնչացել են, որոնց պետք է եղել նույնիսկ իրենց բարեկամներին, նույնիսկ իրեն հարսին, դիանն է։ Այստեղ պետք է հասկանալ այս ամենը և կատարել սխրանք վերացնելու այդ երկիրը կամ այդ ընտանիքը, որպիսի Հայաստանում և երկիր մոլորակում լինի ազատություն և լինի համերաշխություն։ Եթե սրանք վերանան թուրքերին, ռուսներին և մյուսներին դաբրո տվողները, ապա բոլորը կսսկվեն իրենց տեղը։ Եվ այսօր դրա համար ձեզ համար հասկանալի չէ, ինչի է Ալիևը մեծ-մեծ խոսում, դաբրոն ստացել է այստեղից, չերես Էրդողան, և դրա համար մեծ-մեծ խոսում է նաև նրա կինը։
Աստվածաշունչը դուք լավ չեք կարդացել։ Եթե Աստվածաշունչը դուք լավ կարդայիք, ապա այնտեղ նշվում է Աստված մեկ օրում, քանի որ սա է հանդիսանում Աստվածը, մեկ օրում ստեղծեց դեզեր, 7 օրում դեզերքը երկիր մոլորակը եւ 7-րդ օրը հանգստացավ։ Այսինքն երկիր մոլորակը դա այս կիսախելագար հոգեկան կնոջն է, որի ընտանիքը բոլորը հոգեկան հիվանդներ են։ Եվ եթե նա ցանկանա օրինակի համար սև ձեռնոց է հագել սպիտակ ծաղիկներ, սա նշանակի իր զորքի համար, որ պետք է Չինաստանն ու Ռուսաստանը մոխրանան, ապա կմոխրանան մեկ օրվա ընթացքում։ Նա է աշխարհի Տերը, դրա համար կամ պետք է գնայինք խաղերի և փող համաձայնության նրանց հետ, կամ պետք է վերացնենք նրանց։ Օրինակի համար այստեղ վերցնենք բուրգեր և չինական պարիս։ Ինչ են այդ կառույցները մինչ օրս լավ վիճակում գտնվում և հսկվում է Անգլիա ամերիկացիների կողմից, քանի որ դրանք պատրաստել է այս կնոջ նախապապը։ Այստեղ բուրգերի և չինական պարիսպի մասին մենք արդեն պատրաստում ենք ֆիլմ, եթե այդ ֆիլմը առաջին իսկ օրը 100,000 մարդ չդիտի, ուրեմն ամբողջ աշխարհի ժողովուրդը, մարդկությունը դա հիմարներ են, և եթե բոլոր 7 միլիարդ մարդիկ էլ չդիտեն, չհասկանան, նրանք ոչխարներ են։ Բայց Սիրիա, Լիբանան, Իրաք, Աղվանստան, այդտեղ բոլոր հնագույն կառույցները ավիրում էին այնտեղ հարձակվողները, ոչ թե ժողովրդի հետ կատարում իրենց հաշվե հարդարը, ինչի համար, քանի որ այդտեղ էլ գտնվում են հայկական հին ապացույցները այն ամենի, դրա համար նրանք վերացնում են այդ ամենը։ Ֆինանսական կրիզիս, ճգնաժամ և շվեցարական ֆրանկը, սա ինչ է իրենից ներկայացնում։ Այս կինը կատարեց նաև այդ քայլը, այդ սրիկա քայլը, նախ ֆրանսիական ֆրանկը իջավ ամենացածր մակարդակի, տվեցին հիպոտեկներ, հետո մի անգամից կրկնակի 2.5 անգամ թանկացրեց և ժողովրդի մի մասին դարձրեց նաև կախյալ, մի մասը իրենց կախեցին, մի մասը ընտանիքները բաժանվեց, մի մասը իրենց հավաքած տասնյակ տարիների գումարները տվեց և հետևը բաց գնաց նորից ուրիշի բնակարանում ապրելու։ Կիպրոսի հյուսիս և Մակեդոնիա։ Կիպրոսի հյուսիսը գրավում են թուրքերը, աշխարհը լուռ է, ինչպես նաև Մակեդոնիան ստեղծեցին մեկ գիշերվա ընթացքում, նորից աշխարհը լուռ է, քանի որ աշխարհը սրանցն է։ Եվրամիությունից ինչու Անգլիան դուրս եկավ, քանի որ այս ճգնաժամները պետք է լիներ և աշխարհիկ բնակչության կեսը վերանար, մի մասը կգցեն Ռուսաստանի վրա, մի մասը Չինաստանի, մի մասը Եվրամիության վրա, և Անգլիան վերջում կգա աշխարհին փրկելու, ինչպես ցանկացած համաշխարային կոտորածի ժամանակ վերջում իրենք հրահարում են, իրենք էլ գալիս են աշխարհը փրկելու։ Այս ամենը, այն ամենը, ինչի այս խայտառակությունը, այս կիսախելագար խայտառակությունը, կարելի ասել հավաքարարին դրել են Հայաստանի ղեկավար, դրա համար, որպեսի Հայաստանում կատարեն բիոլոգիական և ֆիզիկական բնաջնջում կամ խեղաթյուրում։ Այս ամենը պետք է ամեն մի հայ հասկանա։ Կլինեն նաև մի քանի այլ ֆիլմեր, որից հետո կլռենք նորից, քանի որ ձեզ համար նշանակություն չունի, թե ինչ է կատարում։ Այսօր ունեք բաստուրմա դրած արդեն խորովածը, երեկոյան կհավաքվեք 10 շիտուշի, առավոտը ուղեղները դեռ չի աշխատի և նորից հաջորդ օրը նույն բանը, կամ Հայաստանի ռադիոհեռուստատեսությունը կլսեք, Հայաստանի կամ աշխարհի մեծամեծների զրույցը, որը նման է հարս սկեսուր կռիվների, և այդպիսով չեք էլ հասկանա ով էիք, որտեղից եկաք, ինչպես կատարվեց այս ամենը և ինչպես նորից մորթվեցիք։ Այսքանը, եթե կասկածներուն հետ գործես մեջ կա ավելի հզոր մարդիկ, որոնք կարող են հասկանալ համաշխարհային այն բոլոր ճգնաժամերը, ով է կատարում և ինչու, կամ թեկուզ գիտատեխնիկական հարցերով, ապա խնդրեմ, կարող ենք ցանկացած պահի վիճել։